Ուրեմն այսօրվա սիրելիներ, այսօրվա խոսքս Աստվածաշնչից է, այն էլ Մատթեոս ավետարանից է, այն էլ 13-րդ գլխից 44-րդ խոսքն է։ Բոլորը բացում են, ասում են լատերամ ճիշտ ասում մեր հովիվը, թե խառնել ալիքները իրար։ Բացեք, որ ճիշտ լինի։ Մատթեոս 13:44, բացեցինք, էկրանն էլ բացեց։ Երկնքի արքայությունը, իմիջայլոց ասեմ ձեզ, որ հեղինակը էս խոսքի Հիսուս Քրիստոսն է։ Երկնքի արքայությունը նման է արտի մեջ թաքնված գանձի, որը մի մարդ գտավ եւ թաքցրեց։ Նա ուրախությունից գնաց եւ վաճառեց իր ամբողջ ունեցածը ու գնեց այդ արտը։ Իմ քարոզը կոչվում է պահված գանձի առակը։ Հեշտ ու հասարակ։ Պատմությունը լսեցիք։ Պատմությունը էս է, որ մեր հերոսը գնաց միամիտ դաշտում գտավ գանձ, հարստություն, ափալ-թափալ վեր կալավ այդ գանձը, պահեց, թաղեց հողի մեջ, գնաց, ինչ ուներ չուներ, ծախեց, եկավ լրիվ դաշտը առավ ու այդ գանձն էլ հետը ուրախով, շախով, շուխով գնաց առաջ։ Այդ պատմությունն է։ Ես ուզում եմ, որ մի քիչ մենք բացատրենք այս առակը եւ հասկանանք ինչ էր ուզում Հիսուսը ասեր մեզ սրա մեջ։ Կարծես թե փոքր առակը, կարծես թե փոքր պատմություն է, բայց եթե ուշադիր լսես, դու լիքը բաներ կտեսնես։ Ուրեմն առաջինը, երկնքի արքայությունը նման է արտի մեջ թաքնված գանձի։ Արդյոք այդպես է այսօր մեզ համար։ Արդյոք Աստծո թագավորությունը, երկնային թեմատիկան, երկնային արժեքները այսօր մեզ համար գանձ են եւ հարստություն են։ Արդյոք քեզ համար, որպես եկեղեցի հաճախող, երկինքը, երկնային արժեքներն ու հոգևոր թեմատիկան գանձ է եւ հարստություն։ Սիրելիներ, մինչև երկնայինի մեջ մենք գանձ չտեսնենք, մենք չենք հրաժարվի մեր ունեցածից երկնայինի օգտին։ Մինչև մեզ համար երկինքը գանձ չլինի, մինչև մեզ համար երկնայինը հարստություն չլինի, մինչև մեզ համար եկեղեցին, եկեղեցու մեջ կատարվածը, Աստված, հոգևոր թեմատիկան, եթե մեզ համար հարստություն չեն, մենք ունենք խնդիր։ Այստեղ ասված է, որ երկնային արքայությունը նման է գանձի։ Գանձատերերը ինչպիսին են։ Եթե դու չգիտես, Google-ի տարա, Google-ի մեջ հարցրա, Ալիսային ասա, Ալիսա, գանձ ունեցողները ինչպիսին են։ Ալիսան քեզ ասեմ ինչ կասի։ Կասի շատ ինքնավստահ, շատ համարձակ, շատ ուրախ, շատ ասենց դուխով, ռսկով, որովհետև հարստության տեր են, որովհետև բան ունեն մեջքի հետևում։ Ով որ բան չունի, նա աշխատում է տազանի, ճիշտ է, մեկ լոպազներ կան, որ բան չունեն, բայց էլի փորձում են սենց լավ վստակ քայլեր անել, բայց դրա մասին չի։ Հիմնականում մարդիկ խեղճանում են, երբ որ բան չունեն, երբ որ մարդիկ բան ունեն, այն էլ մեծ հարստություն ունեն, դա իրանց ոգևորում է, դա իրանց դուխ է տալիս։ Գրված է, որ մեր հերոսը երկնքի արքայությունը տեսավ որպես գանձ եւ ուզում եմ այստեղ կանգնենք մի քիչ։ Կողոսացիս 2:3 Աստծո մեջ են թաքնված իմաստության եւ գիտության բոլոր գանձերը։ Մենք ամեն անգամ ասում ենք Տեր ջան իմաստություն տուր, Տեր ջան միտք տուր, Տեր ջան շնորհք տուր, որ ես իմանամ մարդուս հետ ոնց վարվեմ, կեսուրիս հետ ոնց խոսամ, հարևանիս հետ ոնց հարաբերվեմ, խնդրում եմ ինձ հիմա ով է տենց աղոթքներ անում։ Մենակ ես ու Ալվարդն ենք արա։ Լավ, ես ու Ալվարդը մենք այդ ձև աղոթքներ ենք անում, Տեր ջան իմաստություն տուր, Տեր ջան գիտություն տուր, իսկ Աստվածաշունչն ասում է, որ Աստծո մեջ են թաքնված գանձերը, որը կոչվում է իմաստություն եւ գիտություն, իսկ Աստծո կոորդինատները երկրի վրա որն են։ Եկեղեցին, եթե դու ուզում ես իմաստություն, եթե դու ուզում ես գիտություն, եթե դա քեզ համար իսկապես որպես արժեք է, եթե դու ուզում ես իմաստություն, ռազովի, ադնարազովի, որ մի հատ հարց լուծես, որ մի հատ ֆինտ անես ու էլի շարունակես քո կյանքով, աստվածային իմաստությունը քեզ
այս պարագայում չի օգնի։ Եթե դու ուզում ես մի անգամ ինչ որ մի հատ կարևոր գործ կա, լավ, ասենց ասեմ, մի հատ աղջիկ կա, ուզում ես սեր խոստովանես, ուզում ես ստացվի քո մոտ ամուսնությունը իր հետ ու ասում ես Տեր ջան, իմաստություն տուր ոնց մոտենամ իրան, քեզ հետաքրքրում է մենակ դա, քեզ հետաքրքրում է մենակ այդ խնդրի լուծումը եւ քեզ իմաստությունը պիտի մենակ տեղա պետք գալի եւ դու խնդրում ես Տեր ջան։ Ես ասեմ ձեզ, որ Աստված սիրտ քննող է եւ դժվար թե Աստված տա մեզ լակալնի կարճ ինչ որ ամեն մեկս ոնց փող աշխատեմ, մի հատ իմաստություն տուր Տեր ջան, ոնց էս հարցը լուծեմ, մի հատ իմաստություն տուր Տեր ջան։ Տերը իմաստություն է տալիս եւ գիտություն է տալիս նրան, ով որ Աստծուն ընդունում է եւ ինքն էլ մտնում է Աստծո մեջ, խորանում է Աստծո մեջ։ Երկնային թեմատիկան քեզ համար հարազատ է, երկնային թեման, արժեքները քեզ համար ուրախություն են։ Դու եկեղեցի գալիս ես ոչ թե մուննատ գալով, գնալու եմ շոքա լինելու, հիմա էլ ցուրտ ասպլիտը միացնում են, քամիա փչում, իսի մնդեղ երկար բարակ խոսում են, դու գալիս ես ասում ես Տեր ջան, երբ եմ ես գալու, Տեր ջան, երբ է գալու եմ պահը, որ ես գամ եկեղեցի, գամ բետազալ կանգնեմ ու ասեմ, ահա ես եկել եմ Տեր, բաց քո շտեմարանները, բաց քո գաղտնիքները ինձ, քո հարստությունը, բաց արա, որ ես տեսնեմ, վայելեմ, լցվեմ, եթե դու գալիս ես, եթե Աստված քեզ համար արժեք է ու գանձա, Տերը քեզ օրհնի։ Աստվածաշունչը Եսայա 33:6-ում ասում է, որ Տիրոջը հնազանդությունը նաև մեզ համար գանձ է, Տիրոջ վախը մեզ համար գանձ է։ 2 Կորինթացիս 4:7-ում ասում է, բայց այս գանձն ունենք կավե անոթներում, որպեսզի ցույց տրվի, որ այս գերազանց զորությունը Աստծուց է եւ ոչ թե մեզանից։ Ասում է, գանձն ունենք մեր մեջ, որպեսզի ցույց տրվի, որ այս գերազանց զորությունը Աստծուց է։ Գերազանց զորություն ունես դու արդյոք գերազանց զորություն, արդյոք դու վերապրում ես գերազանց զորությունը։ Եթե դու քո քրիստոնեական կյանքում գերազանց զորություն չես ապրում, դու ունես խնդիր։ Գերազանց զորությունը նա է, ով որ քեզ անընդհատ նորոգում է, անընդհատ մաքրում է, անընդհատ սրբում է, անընդհատ սովորեցնում է։ Նա Սուրբ Հոգին, հիշում եք Պենտեկոստեին ասեցին, որ Սուրբ Հոգին գալիս է երկու միսիայով, գալիս է որ սովորացնի եւ հիշացնի Հիսուսի ասածները, սովորացնի։ Գարգված է մենք ունենք գանձ, մենք գանձը կրող մարդիկ ենք, գանձը կրող մարդիկ ենք եւ Տիրոջ զորությունը մեր մեջ դրսևորվում է։ Մարդը որ բարձենում է իր ունեցած հարստությունով, մենք էլ բարձենում ենք մեր մեջ եղած ինչով։ Ամեն։ Գրված է երկնքի արքայությունը նման է արտի մեջ թաքնված գանձի, այսինքն առաջինը Աստված գանձ է, երկինքը իր բոլոր ճյուղերով, իր բոլոր թեմաներով հարստություն է, գանձ նշանակում է հարստություն, Սիրելիներ, գանձ նշանակում է հարստություն։ Ես չգիտեմ քեզ համար հարստությունը որն է։ Հնարավոր է քեզ համար հարստությունը քո տունն է։ Հնարավոր է քեզ համար հարստությունը քո մեքենան է, որը 5 միլիոնով առել ես։ Հնարավոր է քո գանձը քո երեխեն է։ Հնարավոր է քո գանձը քո կինն է։ Մեկ ամուսիններ ասում են գանձս։ Ես չգիտեմ, տարբեր, կարող է դու պրոստը ես ասեմ, կարող է իրոք քո համար գանձ է, կապ չունի, բայց ինչ է այսօր քո գանձը իրականում։ Ինչքանով է հարստություն քեզ համար Աստված, ինչքանով է հարստություն, որովհետև գրված աստեղ երկնային արքայությունը, այսինքն երկինքը իր բոլոր թեմաներով մեզ համար պետք է լինի գանձ, Աստվածաշունչը անվանում է գանձ, անվանում է հարստություն, նշանակում է եթե երկինքը մեզ համար հարստություն է, մենք հարուստ մարդիկ ենք, եթե մենք հարուստ մարդիկ ենք, նշանակում է մենք պետք է համապատասխան տեսք ունենանք, հարուստ մարդը խղճահարված տեսք չունի, հարուստ մարդը միշտ խաղաղ է, միշտ հանգիստ է, միշտ վստահ է, տեսել եք հարուստ մարդկանց, ինչպիսին են, հարուստ մարդը խառնված չի, նա գիտի, որ ինքը այնքան մեծ հարստություն ունի, որ երևի թե բոլոր հարցերը կարա լուծի, նա շատ ուրախ, շատ երջանիկ, շատ հավասարակշռված անձնավորություն է։ Այսօր դու այդպես ես, թե չէ։ Այսօր գանձ հասկացողությունը քո մեջ կա, թե չէ։ Ով է այսօր քո գանձը։ Что представляется для тебя богатством, сокровищем?
Библия учит, что сокровище для нас – это Бог и все, что связано с Богом. И написано, что человек увидел, нашел сокровище, зарытое в земле. Сокровище нашел. Речь идет о сокровище. Գնում ենք առաջ. Արտի մեջ թաքնված գանձ. Գրված է, որ արտի մեջ այդ գանձը թաքնված էր, այդ գանձը դրված չէր։ Հեշտ չի փրկություն ձեռք բերելը, հեշտ չի երկինքն ու երկային արքայությունը ձեռք բերելը։ Գրված է, որ ուժով են արքայությունը մարդիկ խլում։ Երկնային արքայությունը, ինչ որ կախված է երկնքի հետ, այս հենց մակերեսին շախտված չի։ Մանանայի նման չի, որ իսրայելացիները առավոտը զարթնում էին, տեսնում էին, վայ մանանա, գնացին Սինին վեր կալան կամ էլ Ղազանը ու սկսեցին հավաքելը։ Թաքնված, արտի մեջ թաքնված գանձ նշանակում է, եթե դու ուզում ես, որ գանձը, հարստությունը երկնային լինի քո սեփականությունը, դու պետք է ինչ-որ ուժ գործադրես, դու պետք է ինչ-որ պրոցեսներ անես, որովհետև դա դրված չի սեղանի վրա, это тебе не преподается на блюдечке с голубой каемочкой, փրկությունը, Տիրոջ օրհնությունները, իսկ ո՞րն են Տիրոջ օրհնությունները, ո՞րն են Տիրոջ օրհնությունները, ամեն, ես գիտեի, որ դու գիտեք, Մատթեոս 11 կգանք մենք հեսա դրան, Մատթեոս 11-12 երկնային արքայությունը ուժով առնվում և ուժեղներն են այն հափշտակում, այսինքն մենք հասկանում ենք, որ երկինքի արքայությունը, այսինքն երկնային արժեքները, փրկություն, արդարություն, սրբություն, իշխանություն, նորոգում, պաշտպանություն, այս ամենը հենց հեշտ չի առնվում, այս ամենը դժվարությամբ է ձեռք բերվում, Եփեսացիս 2:8-ում գրված է շնորհով եք փրկվել հավատքի միջոցով եւ սա ձեզանից չէ, այլ Աստծո պարգևն է։ Եթե մենք այս համարը կարդում ենք, կարանք ասենք, դե կարելի արխեյնանալ եւ ոչ մի ջանք չանել մեր կյանքում։ Փրկությունը всё равно մեզանից չի, այս փրկությունը Աստծուց է, հետեւաբար Աստծուն եթե պետք լինի, օրինակ մարդիկ ան այդ ձև են մտածում։ Есть учение о Մարդիկ կան, որ հավատում են, որ նախասահմանություն, մարդիկ կան, որ հավատում են, որ եթե ես նախասահմանված եմ Տիրոջից փրկության համար, ուրեմն ինչ էլ անեմ, մեկը Տերը ինձ բռնելու է, բերելու է, երկինքա մտցնելու։ Եթե նախասահմանված է, որ ես պետք է գնամ դժոխք, սաղ կյանքս Աստված պաշտեմ, սաղ կյանքս գլուխս եկեղեցու պոլի ճակատով վտամ, всё равно գնալու եմ դժոխք։ Եվ դա համար ասում են, ինչ ճակատից գրված է, այդ էլ պետք է լինի, ոնց նախասահման, ինչի գիտես, ոնց է նախասահմանված։ Այստեղ Պողոս Առաքյալն ասում է, որ շնորհքով եք փրկվել հավատքի միջոցով, եւ սա ձեզանից չի, այսինքն փրկության process-ը ձեզանից չի, բայց երբ որ կարդում ենք 2 Պետրոսի առաջի գլխի 5-րդ խոսքը, մենք հասկանում ենք, որ հոգեվոր աստիճանները ձեռք բերելը եւ ունենալը սկսվում է առաջի աստիճանից, որի անունն է ջանք։ Պետրոս Առաքյալը ամեն բանից առաջ ասում է ջանք արեք։ Հեղինակը Առակի 2:4-ում ասում է, եթե դու այն որոնես արծաթի պես եւ գանձերի նման փնտրես, այն ժամանակ էլ կհասկանաս Տիրոջ երկյուղը եւ կգտնես Աստծո գիտությունը։ Աստծո գիտությունը Աստծո հարստությունը, հիշում եք 5 րոպե առաջ ասեցի, որ Աստծո գիտությունը եւ իմաստությունը դա հարստություն է, դա գանձ է, եւ ասում է, եթե Աստծո գիտությունը, Աստծո հարստությունը, գանձը դու որոնես արծաթի պես եւ գանձերի նման փնտրես, այն ժամանակ կգտնես, այսինքն փնտրտույք է պետք, հետաքրքրվել, ջանք անել, փնտրել, հոգեվոր հարստություն ձեռք բերելու համար, քեզ պետք է ջանք անել, քեզ պետք է փնտրել, тебе надо искать, тебе надо постараться, тебе надо возжелать, тебе надо приложить усилия, հասկացեք, որ երկինքը իր բոլոր արժեքներով չի գալի մեր կյանքի մեջ ուղակի ափսեի վրա, գրված է թաքնված, այսինքն դժվարությամբ է ձեռք բերվում, դրանից է, որ մի քանիսը երջանիկ են, որովհետև խորն են փորել, գտել են այդ գանձը, փնտրել են, գտել են, ով փնտրի կգտնի, ով թակի նրան կբացվի, իսկ մի քանիսը տարիներով եկեղեցում են եւ каким я был, таким я и остался, տենց հետաքրքիր ռուսական երգ կա։ Տարիներ են անցնում, որ մենք պետք է արդեն լինենք բավականին հասուն, բայց մենք հլա դեռ Հիսուսը սեր է, մեծ է անսահման։
Այտենց պրիմիտիվ բաների հետևից ենք ընկնում, ինչի, որովհետև մենք ուրիշ բան չենք տեսել, որովհետև մենք հասել ենք առաջի մակարդակին ու կանգ ենք առել։ Մի հատ հետաքրքիր երևույթ կա առակի մեջ։ Գրված է մի մարդ, այս հերոսը գտավ հարստությունը գանձը եւ թաքցրեց։ Եթե դու շադիր կարդաս, դու կտեսնես, որ ընդի գրված է, որ հերոսը մեր հարստությունը գտավ եւ չվերցրեց տարավ իր տուն ուրախությունով, գտավ եւ թաքցրեց։ Հարց, ինչի։ Ինչի թաքցրեց, եթե գանձը գտել ես, վեկալափալ թափալ տարտուն, խի ես թաքցնում։ Ինչի թաքցրեց հերոսը, հարց։ Եկեղեցի, ինչի համար թաքցրեց, գտավ եւ թաքցրեց, ինչու։ Որովհետև մարդիկ կան, որ բավարարվում են մենակ նրանով ինչ գտել են։ Այսինքն գալիս են եկեղեցի, սիրտները սենց մխիթարվում է, գտան ինչ-որ մի հատ հարստություն, վсё, էսա, սավեր կալան ու գնացին տուն։ Բայց մարդ կա, որ չի բավարարվում, ինքը հասկացա, որ եթե աստեղ կա գանձ, նշանակում է, եթե արտ առնե, մարդի մեջ հնարավոր է ուրիշ գանձեր լինեն, ինձ հերիք չի սա, ինձ պետք է ամբողջը, ինձ պետք է ամբողջ դաշտը։ Հիշում եք անարակ որդին ինչ արավ, անարակ որդին բավարարվեց մենակ իր անոցացով, ինքը ասեց հայր, իմ հասանելիքը ինձ տուր, ես թողամ գնամ, բայց ինքը ուներ մեծ հնարավորություններ, ինքը ուներ հոր ներկայություն, ինքը ուներ հեղինակություն իր տան մեջ, ինքը ուներ բազմազան, տարբեր օրհնություններ, բայց ինքը ասեց մենակ իմ փողը, ինձ հասնում է խոսքի 12 միլիոնը Սարսակո ջան, դուր ես թողամ գնամ։ Իրան պետք չէր, անարակ որդուն պետք չէր հոր ներկայությունը, պետք չէր պապան, պետք չէր եկեղեցին, պետք չէր եկեղեցու բոլոր հնարավորությունները, իսկ ասեմ ձեզ, որ եկեղեցին ունի լիք օրհնություններ, եկեղեցին ունի բազում հնարավորություններ, եկեղեցին ունի բազում գաղտնիքներ, եկեղեցին ունի բազում օրհնություններ նրա համար, ովքեր ցանկանում են։ Պրոստը նա ով որ գալիս է եւ հասկացել է, որ ամեն Կիրակի գալով մխիթարվում ենք, նա գալիս է նստում է, մխիթարվում է, գնում է։ Դա նման չէ հերոսին։ Դա նմանա ոնց որ հերոսը գտնի հարստությունը վերցնի գնա տուն, բայց գրված է նա թաքցրեց մինչև գնա, ինչ որ ունի չունի, ծախեց, դրա մասին շուտով կգանք եւ կխոսանք։ Եփեսացիս 1:3 Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, որ մեզ Քրիստոսով օրհնեց երկնքում ամեն հոգևոր օրհնությամբ։ Օրհնյալ է մեր Տեր Աստվածը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնությամբ։ Ամեն հոգևոր օրհնությունը դա նշանակում է ամեն հոգևոր օրհնություն։ Դա նշանակում է մեր փրկությունը, ինքնադատապարտության բացակայությունը, Աստծո սերը, մեր սրբացումը, վերստին ծնունդը, մեր հաշտությունը, Տիրոջ արդարությունը, արյան զորությունը, մեղքերի թողությունը, հավիտենական կյանքը, այս ամենը օրհնություն են եկեղեցու մեջ։ Եկեղեցու մեջ կան օրհնություն Սիրելիներ, իմ ասելիքը սա է, դու կարաս գաս եկեղեցի, ուղակի հաշտվես, լավ երգեր են երգում, Տերը օրհնի քուրերին, հավեսով մղկտացնող երգեր են երգում, նստում եմ ասենց իրար եմ գալիս, շունչս խառնվում է, մարմինս, հոգիս, ոբշեմ լացում եմ, հանգստանում եմ, բավարարվում եմ, թողում եմ, գնում եմ տուն։ Меня хватает на день на два։ Կարելի է էձև, բայց կարելի է առնել ամբողջ դաշտը, կարելի է ասել Տեր, ես համաձայն չեմ մենակ սրանով, ինձ պետք է ավելի բաներ, ինձ օրհնություններ են պետք, ինձ պարգևներ են պետք, ինձ զորություններ են պետք, ինձ պետք է որ դու ինձ տանես խորություն, ինձ պետք է որ դու բացես իմ առաջ քո շտեմարանները, ինձ պետք է որ դու ավելին խոսաս, ինձ պետք չի մենակ այս պարգևը, ինձ պետք է Սուրբ Հոգու հաղորդությունը, ինձ պետք է հոր հետ շփումը, ինձ պետք է որ ես լինեմ ամբողջովին եկեղեցու մեջ, ես դրա համար եմ ասում, եթե դու որոշում ես կայացրել ուղակի գաս, որպեսզի սիրտդ մի քիչ մխիթարվի, վատ չի, բայց դա ճիշտ չի, բայց եթե դու որոշում ես կայացնում գաս, որպեսզի կյանքդ նվիրես Աստծուն, կյանք նվիրել Աստծուն նշանակում է եկեղեցին քեզ համար առաջին է, եկեղեցին քեզ համար գանձ է, եկեղեցին քեզ համար հնարավորություն է, եկեղեցին քեզ համար հարստություն է, ոչ թե ծանրություն, հարստություն, ուրախություն եւ ոչ թե ծանրություն,
նոֆել եկավ կիրակին, արա էս երբ կլի որ ես մի օր քնեմ հանգստանամ, երբ կլի որ ես մի օր գնամ բարեկամներիս տուն, երբ կլի որ ես մի օր գոնե իմ տան գործերս անեմ, երբ կլինի, Աստված էլ ասում է 6 օր ունես։ Խիեզ մուննատ գալի։ Կարող է 6 օրն էլ եկեղեցուն ես տալի, մի օրն ես ինձ տալի։ 6 օրը քեզ համար է, 6 օրը քեզ համար է, այդ 6 օրվա ընթացքում ինչ ասես կարաս անես։ Վիճիծելի չի հերիքում 6 օրը, ու մենք ուզում ենք այդ 6 օրվա եղածը սաղ մի օրվա մեջ հասցնենք, դա համար էլ չի ստացվում։ Բա 6 օրը ինչ բանի եք։ Գրված է օրհնյալի Աստված, որ օրհնեց մեզ ամեն հոգևոր օրհնությամբ։ Ուշադրություն եք դարձրել, որ նա գրած է, նա ուրախությունից գնում է, վաճառում է իր ամբողջ ունեցածը ու գնում է այդ արտը։ Շնորհակալություն։ Ուշադրություն եք դարձրել։ Շարունակում ենք առակը։ Ուրեմն ասում է թաքնված գանձ կար, այս մեր հերոսը գնում է այդ թաքնված գանձը գտնում է, թաղում է եւ գնում է ուրախությունով։ Տեսեք, գրված է ուրախությունով գնաց եւ իր ունեցվածքը ինչ ուներ չուներ ծախեց եւ եկավ դաշտը առավ։ Ուրախությունով հրաժարվեց Իրանից, որպեսզի Տիրոջը առնի։ Հրաժարվեց ուրախությունով իր ունեցածից, որպեսզի Տիրոջ ունեցած առնի։ Աստված ասում է, ձեր բեռը վերցրեք, եկեք ինձ մոտ, ձեր լուծը եկեք, ձեր դարդուցավով եկեք, բայց մենք փոխանակում ենք անում։ Պարապսարապ չեմ թողա։ Կգաս, քոնը կթողնես, իմս կվերցնես, իմ լուծս քաղցրա եւ իմ բերս թեթև, ամեն, թեթև գրված է հերոսը չգնաց ասելով Տեր Աստված, իսիմ, սա ճիշտ է թե չէ, կարող է եկեղեցին քանդվի, կարող է հովը խփնվի խոսքի, վերնեն սաղ ունեցածները ստանեն, մեր փողերը ուտեն, գրփեն, կարող է վերջում ոչ մի լավ բան չստացվի, կարող է սա սաղ սուտա, կարող է հрьяաներն են հորինել, եվրեներն են, այս սաղ ջհուդներն են, սաղ ինչ անում են չեն անում, իրանք են անում, այս պատերազմներ, բաներ, սաղ ջհուդներն են անում, այս եկեղեցին էլ հաստատ ինչ որ մի հատ մոմենտ է, որ սարքել են մեր գլխին, ու տենց մտքեր են գալիս, գրված է ուրախությունով գնաց, գրված է ուրախությունով գնաց, վաճառեց իր ամբողջ ունեցվածքը, ուրախությունով, ինչ որ անում ես, արա ուրախությունով, արդյոք ուրախ ենք մենք այսօր, ես չգիտեմ քանի անգամ այսօրվա մեջ հայլիդ նայում, վաբշե աղջիկեքը սովորություն ունեն մոտ մի 200 անգամ հայլու մեջ նայում են իրանց, ես զարմանում եմ ինչ եք այդքան նայեմ, մի անգամ նայեցիր հերիքա, լավ, եթե մոռացար երկրորդ անգամ նայի, որ այդքան ժոպերն է մի հետ, հեռախոսը, դաժե հեռախոսը, բացում են, ես տենում եմ, հենց գիտեմ հեռախոսի մեջ, մեկ էլ տենում եմ, չէ, սենց են անում, դու մի ասա հեռախոսի հայլին էլ են բացարել, հեռախոսի մեջ էլ են գտել ինչ-որ մի բան, որ հայլու մեջ էլ, հեռախոսի մեջ էլ նայում, սաղ օրը նայում են, դե եթե սաղ օրը նայում ես, լավ ես անում, բայց նկատել ես, որ այդքան էլ ուրախ չես, նկատել ես թե չէ, կասես հա ես միշտ ուրախ եմ, ես որպես հովիվ ասում եմ ոչ, միշտ ուրախ չես, ես կողքից քեզ լավ եմ տեսնում, եւ երևում է ուրախ մարդ երևում է, ուրախ մարդու վիճակը լրիվ ուրիշ է, ուրախությունը գրված է, որ տեսեք ինչ ասում Աստվածաշունչը, Եբրայեցիս 1:9 ասում արդարությունը սիրեցիր, անօրենությունը ատեցիր, դրա համար Աստված, քո Աստվածը քեզ օծեց ուրախության յուղով, ավելի քան քո ընկերներին, չլսեցիր, մի հատ էլ բարձր եմ ասում է, երբ որ դու արդարությունը սիրես, եթե դու մտածում ես, որ դու ուրախ մարդ ես, մի հատ հիմա կցի բռնի արդարությունը սիրող մարդ ես, թե չէ, քո արդարությունը չէ, Աստծո, արդարությունը եթե սիրես, անօրենությունը եթե ատես, գրված է Աստված, քո Աստվածը, քո, հենց քո, որին դու աղոթում ես ամեն օր, նա քեզ կոծի ուրախության օծությունով, գրված է ավելի քան քո ընկերներին, քո ընկերները կմնան մռթնած, թթված, սենց տարօրինակ, շփոթված, այլայլված, իսկ դու ուրախ, դու միշտ ուրախ, սիրելներ ուրախությունը դա նա է, ինչը ցույց է տալի ում ենք պատկանում, ուրախությունը ցույց է տալիս ինչքանով է որակյալ մեր հոգևոր կյանքը, Ես սովորություն ունեմ բոլորին եւ ձեզ էլ հարցրել եմ, ինչպիսին է ձեր հոգևոր վիճակը։ Իհարկե դուք սաղդ ասում եք, լավ է, օքեյ, սուպեր, հալելույա։
Լավ եք անում, որ տենց եք ասում, բայց լավ կլինի, որ համապատասխանացնեք ձեր իրականությունը ձեր ասացի հետ։ Очень важно, чтобы ваша действительность, ваша реальность, она совпала с тем, что вы говорите. Ուրախ մարդը միշտ ուրախ է, քրիստոնյան միշտ ուրախ պետք է լինի։ Ժողովուրդ ջան, վերջի ժամանակներն է եւ սատանան ընքանա գրուզի տանում ժողովրդին։ Սատանան ընքանա մոգոնում, ինչ ասես հորինում է, ինչ ասես բերում է քրիստոնյաների գլխին գրված է վերջի ժամանակներում շատերի սերը կպաղի, հավատքը կպաղի, ավելին ասեմ ուրախությունն էլ կպաղի, հավատացյալները ուրախ չեն լինի վերջի ժամանակներում։ Ինչի որովհետև այն նրանք ովքեր իսկապես գանձ են քթել, նրանք այդ գանձով ուրախանում են, նրանք ովքեր գալիս են եկեղեցի, բայց եկեղեցին քեզ համար գանձ չի, եթե եկեղեցին ու Աստված քեզ համար հարստություն չի, դու չես կարա լինես ուրախ, դա քեզ չի ուրախացնի, եկեղեցի գալ գնալը մարդուն չի ուրախացնում, մարդուն ուրախացնում է այն ինչը կատարվում է եկեղեցու մեջ, երբ որ դու կոտրված գալիս ես վերականգնված գնում ես, երբ որ դու հիվանդ գալիս ես բժշկված գնում ես, երբ որ դու տխուր գալիս ես ուրախ գնում ես, երբ որ դու քանդված, փշրված գալիս ես եւ ամեն ինչ հասկացած, լցված, զորացած գնում ես, այդ դա է ուրախացնում։ Մեզ ուրախացնում է, որ մեր ներսում բաներ են փոխվում։ Մեզ ուրախացնում է, որ մեր ներսում բաներ է փոխվում։ Դուք ասես, ես երկար ժամանակ աղոթում եմ եւ ոչ մի բան չի փոխվում։ Ախր ասենց եկեղեցի կլի սաղորը գալիս եմ, աղոթում եմ, չի լինում։ Մովսեսը 6 օր Սինասարի վրա էր եւ նրան կանչել էր Աստված, բայց 6 օր լռության մեջ էր։ Մովսեսը 6 օր լռության մեջ էր, բայց 7-րդ օրը Աստված խոսաց։ Կարար ասեր. Տեր ջան, ես դու ինձ կանչել ես ձեռես առնում, կանչել ես խոսա, անցնում է։ Պատկերացնում եք Աստված կանչեց Մովսեսին, ասեց արի Սինասար, պետքա հետդ խոսամ։ Եկել են Տեր, առաջի օր լռություն, երկրորդ օր լռություն, երրորդ օր լռություն, հասկանում ես 4-րդ օր լռություն։ Մովսեսը կարար ասեր Տեր Աստված, ես ինչ խաղ ես խաղում, կանչել ես խոսա։ Եկել են 6 օր աստեղ եմ, սկան տարի է եկեղեցի եմ հաճախում, մեկս երկուս չի դառնում, եւ գրված է 7-րդ օրը վերջապես Տերը խոսաց, եւ օրենքը տվեց, եւ զորացրեց, եւ ամեն ինչ փոխվեց։ Եթե դու գալիս ես միշտ, գալիս ես երկար ժամանակ եւ Աստծո տան մեջ, ոչ մի բան չի փոխվում, դա չի նշանակում, որ ամեն ինչ սուտ է եւ Աստված կատակ անում հետդ, Աստված մոռացել է քեզ, դա նշանակում է, որ ամեն բանին իր ժամանակը ունի, եւ կգա մի օր եւ Տերը կխոսի, կգա մի օր եւ Տերը կփոխի, կգա մի օր եւ դու կտեսնես, կգա մի օր եւ դու կտեսնես քո աղոթքիդ պատասխանը, կանցնեն օրեր, Մովսեսի համար էս 6 օրը ոնց որ 6 տարի լիներ, բայց Մովսեսը խոնարհաբար սպասում էր Տեր, երբ պետք է խոսաս, Աստված գիտի երբ է խոսում, Աստված էլ վեր կալավ խոսաց, 7-րդ օրը Եղիսաբեթին եւ Զաքարիային, Հովանես Մկրտչի ծնողներին։ Հիշում եք, 25 տարեկան ամուսնացան, երեխա ենք ուզում Տեր ջան չկա, 35 տարեկան չկա, 45 տարեկան չկա, 55 տարեկան արդեն բանից անցնում է չկա, 65 տարեկան չկա, մեկ էլ 70 տարեկան արդեն Ասեմ քյավթար մի քիչ սխալ կլի կներեք, արդեն պարավ մարդ, արդեն մարդուկին հույսն էլ են կորցրել, այս կան կլի սպասել երեխայի, արդեն ինչ երեխա արդեն սպասում են իրանց վсё արդեն, տախտակները առնում են, սարքում են, սիրուն, այն վաղտ սենց բան չկար, որ զանգես գան քեզ հորով մորով անեն տանեն հողը գցեն, այն վաղտը սենց բան չկար, այն վաղտ մարդիկ իրանց դագաղները սարքում էին, իմ քերիս էլ էր տենց, իրա դագաղը սարքել էր կրշում պահում էր, որ էժան նստի Եվ հանկարծ Աստված հայտնվեց, գրված է հրեշտակն եկավ ասեց բարև ձեզ, ուրախ լուր եմ բերել Զաքարիա, քո կին Եղիսաբեթը կհղիանա, մի հատ նայեց Եղիսաբեթի վրա, մի հատ ոտից գլուխ չափեց, երևի թե ասեց, Господи, не надо так шутить со мной. Եղիսաբեթը ասեն, որ ջահել ջեյրան էր, հեն որ ասենց եղնիկի պես թրջում էր, թրջկոտում էր, են լավ վաղտը ոչ մի բան չեղավ, արդեն վсё, արդեն մնացել է են բարի գիշեր բարեկամներ երգը երգելու, գնանք տներով, եկել ես նոր արդեն ասում ես, որ վсё, երեխա եք ունենալու, բայց Տերը ունի իր ժամանակը, Տերը ունի իր ժամանակը,
մենակ թե դու քո ուրախությունը չկորցնես։ Եթե քո ուրախությունը կախված է նրա հետ, որ Աստված քո ուզածները կատարում է, դու խղճուկ մարդ ես։ Եթե քո ուրախությունը միշտ նրանից է, որ ամեն օր Աստված, ինձ մարդիկ ասում են, ես զարմանում եմ, լոպաս խոսում են, ասում են, ես ինչ խնդրում եմ Տերը տալիս է, ես ինչ ասում եմ Տերը տալիս է։ 40 տարի է ես եկեղեցու մեջ եմ, ինչ ասում եմ համարյա ոչ մի բան չի տալի։ Մի երկու բան տվել է էտա։ Մի երկու բան տվել է, որից մեկ Ալվարդն է, այն մեկն էլ երեխեքն են։ Всё, մնացած ասում է բավարարվի։ Ինչով ինչ ունես։ Հիմա ես նայում եմ, ճիշտ եմ ասեմ, ես մտածում եմ մեկ-մեկ այդ մարդկանց լսում եմ ու իրանց չեմ ասում, բայց մտքիս մեջ ասում եմ երանի քեզ։ Ասում եմ Տեր ջան, ես էլ եմ ասենց ուզում։ Ես էլ եմ ուզում, որ այս մարդու պես ասեմ, ինչ ուզում եմ կատարում, բայց իրականում այտենց չի։ Ես հասկանում եմ, որ այդ մարդը ինչ ասում։ Ես հասկանում եմ, որ այդ մարդը հերրու է հոգևոր իրականությունից։ Ես հասկանում եմ, բայց կան մարդիկ, ովքեր ուրախությունը իրանց կապում են Աստծո կախարդական փայտիկի հետ։ Եթե այդ փայտիկը գործեց իմ կյանքում, ես եմ, եթե չգործես ես տխուր եմ, անկախ նրանից 6 օր գալիս ես եւ Աստված չի խոսում ուրախացի, շարունակի ուրախանալ, աղոթքիդ պատասխանը չես տանում, շարունակի աղոթել, եթե ոչ մի բան չի փոխվում քո կյանքում, շարունակի ուրախությունով գալ Տիրոջ դռները, Աստվածաշունչն ասում է, որ ուրախությունով մտեք Տիրոջ դռները, ուրախությունով մտեք Տիրոջ դռները, ուրախությունով, երբ որ գալիս ես մտնում զալը, հիշի հրեշտակները ֆիքսում են, եկավ, Թամար Կարապետյան, ուրախ, Մարգարիտա Ստեփանյան, համարյա ուրախ, Ալվարդ Պողոսյան, մռթնած, սա գրում են, ֆիքսում են, հրեշտակները ֆիքսում են, չես հավատում, լավ, հետո որ հրեշտակի հետ հանդիպես կհարցնես, ինքը քեզ կասի, Ֆիքսում են, նրա համար երբ որ գալիս ես եկեղեցի, լավ իմացի, քեզ տեսնում են, քեզ հետևում են, մի անգամից հենց մտնում ես Don Expo Center, մի անգամից ժպտա, որ ֆիքսեն, ասեն face control անցար ուրախ ես, սաղ լավ է, հակառակ դեպքում Աստված կասի, այս բեդովլատ անձնավորությունը, ինչքան լավն եմ անում, էլի տխրում է, ինչքան լավն եմ անում, էլի տխրում է, ախր ես ինչ անհնազանդ, ես ինչ անշնորհակալ մարդ է, բայց չէ որ լիքը ուրախանալու բան ունենք, լիքը, հա, դարդուցավ ունենք, ով չունի, հլա թույլ տամ հիմա սաղը դուրս գաք ձեր դարդուցավը պատմեք, երևի այստեղ, ես չգիտեմ, ջուրը մեզ չի հերիքի, մեզ գինի պետք կլինի, որ խմենք, հարբենք, չզգանք այդ դառնությունն ու այդ ցավը, եթե լսենք այս ինչ, երեք Կարեն Թադևոսյանի հետ երբ որ ծառայում էինք, ես իրան օգնում էի աղոթքի ժամանակ եւ դրա պատճառով լսում էի շատ բաներ, ճիշտ ասած մի մոմենտ դաժե փոշմանեցի, որ ես աղոթում եմ, որովհետեւ անենց դառնություններ Անենց մարդիկ, անենց սարսափելի վիճակների մեջ են, որ մնում ես ապշած ոնց կարելի է այդ իրավիճակների մեջ ապրել, հլա հագնվել գալ հավաքույթի, ահավոր, լիքը երեխեք հիվանդ, լիքը երեխեք դիվահարված, հիվանդ, փոքր մատխաշ, լիքը ժողովուրդ բռնված, լիքը սիտուացիաներ, որ նայում ես, ասում ես Տեր Աստված, այս ինչ վիճակ է, բայց Աստված ազատում էր, Աստված ազատում էր, ես ինչ եմ ուզում ասեմ, կարելի է իհարկե ֆոկուսավորվել մեր դարդերի ցավերի վրա, դրանից մենք ուրախ չենք լինի, իսկ Աստվածաշունչը ասում է ուրախ եղեք, կրկին ասում եմ ձեզ ուրախ եղեք, եւ մեր հերոսն էլ ուրախությունով գնաց, հրաժարվել աշխարհից ուրախությունով, գրված է ուրախությունով գնաց ծախեց ինչ որ ուներ, մարդ կա որ ուրախությունով չի հրաժարվում իրանից, ափսոսանքով է, 100 գրամ ջան, էլ չենք տեսնվի, կամ պապիրոսին են հրաժեշտ տալի, կամ ես չգիտեմ ինչ տարօրինակ բաների, մարդ կա դժվարությունով ազատվում հնից, մարդ էլ կա ուրախությունով, ինչ ունի չունի,
կապիտուլացիա հայտարարի Աստծո առաջ, արի ու հանձնվի, ասա Տեր, ես ինչ ունեմ, սաղ բրակովնի է, սաղ սարսափելի է, անորակ է, անճաշակ է, ոչ մի բանը ինձ չուրախացրեց, ոչ մի բանը ինձ չօգնեց, ես ամենը բերում եմ, զիբիլ եմ համարում, Պողոս Արաքյալ ասում է, ամեն բան աղբ եմ համարում, նրա համար, որ ճանաչեմ Հիսուս Քրիստոսին, այսօր եթե դու գալիս ես եկեղեցի և չես փորձում ճանաչել Հիսուսին, պրոբլեմ ունես, եթե այսօր դու գալիս ես եկեղեցի և ցավով ու դժվարությունով ես թողնում քո հինը, քո սովորությունները, քո մեղքերը, պրոբլեմ ունես, գրված է Հերոսը եկավ ուրախությունով հրաժարվեց, գրված է ուրախությունով գնաց, տվեց իրանց ինչ ուներ, ծախեց և եկավ առավ, հինը հնից ազատվեց, նորը առավ, հինը տվեց, նորը վերցրեց, փոխանակում, գեղեցիկ փոխանակում, բայց ուրախության ֆոնով, ուրախությունով, ключевое слово ուրախությունով. Ինչն է մեզ ուրախացնում այս ամենի մեջ, ինչն է մեզ ուրախացնում մեր կյանքի մեջ, ուրախությունով հրաժարվել, ուրախությունով գնել, մենք հրաժարվեցինք մերինից և ստացանք նրանը, պատրաստ ենք արդյոք փոխանակման, այն էլ ուրախությունով, պատրաստ ես, նա որ ուրախությունով հրաժարվում է հնից, նա որ գալիս ասում է Տեր ջան, ինչ ունեմ չունեմ, սա զիբիլ է, ես ուզում եմ քեզ ունենամ, ինքը առնում է մի նորը, մի օրհնություն, մի զորություն, նա որ ցավով, տառապանքով, Ղովտի կնիկը, ձեզ օրինակ, Ղովտի կնգա սրտի մեջ կար մեծ տխրություն, տներս, եղածս, տենամ ինչ եղավ, տենաս ինչ եղավ, վերջում լավ բան չեղավ, վերջում մեռավ, գնաց, այն էլ տարօրինակ մեռավ, հլագոնը մարդը մեռնում է, դնում ես հողը գնում է, այս մարդն էլ վեր կալավ արձան դառավ, ոչ ենա թաղես, ոչ ենա ջարդես, ոչ ենա թողած ծաղիկներ բերես, գլխի չես, պատրաստ ենք արդյոք հրաժարվել մերինից Իոքուդ երկնայինի, վաճառեց ամբողջ ունեցվածքը, առակը, թաքնված գանձի, ուրեմն, այդ առակը մի հատ Լենա ջան հանի էկրանին, առակը սա է, երկնքի, երբ որ գնաս տուն, մի հատ էլ մտածի, երկնքի արքայությունը նման է արտի մեջ թաքնված գանձի, իտոգ ենք անում, մտածի, արդյոք երկինքը քեզ համար գանձ է և հարստություն է, արդյոք դու իրոք արժեքավորել ես, արդյոք իրոք քեզ համար արժեք է, հարստություն է, որը մի մարդ գտել է և թաքցրել, գրված է արքայությունը նման է թաքնված գանձի, թաքնված, Աստվածաշունչն ասում է, որ հոգևորը, այն լավը, այն սուրբը, այն իդեալականը հեշտ չի ձեռք բերվում, նա թաքնված է, նրա համար աշխատանք է պետք, նրա համար փորել է պետք, նրա համար փնտրել է պետք, նրա համար ծեծել է պետք, դուռը թակել է պետք, պրոստը տակ չի գա ամեն ինչ, պրոստը տակ չի գալի, պրոստը տակ, даже мы сыр в мышеловке и то не просто так, չի լինում պրոստը տակ, չի լինում, որ դու գաս եկեղեցի և ավտոմատ պա մալչանյու Աստված քո հարցերը լուծի, չի լինում այդ ձև բան, գրված է նա ուրախությունով գնաց, ուրախությունով ուր գնաց, ուրախությունով գնաց, որպեսզի հրաժարվի իր ունեցածից, ուրախությունով գնաց, որպեսզի հրաժարվի իր ունեցածից, և գրված է ուրախությունով գնաց, ծախեց ինչ որ ուներ չուներ, այսինքն ազատագրվեց, հրաժարվեց, ասեց մաքրեմ, ինչ ունեմ չունեմ, անեք, այս տունս իր լրիվ եղածով, կա չէ որ տներ են ծախում եղածով, կա որ տներ են ծախում մեջ եղածը հանում են, կա էլ որ տներ են ծախում ասում են սաղ, ես ընդեղից բան չեմ հանում, ասում են ասեղ էլ չեմ հանում, շո, ես ձեզ բալանին, տունը իրա լրիվ զիբիլով ինչ կա չկա վեր կալեք,
Ես գնում եմ Հիսուսիս մոտ, ես գնում եմ նոր հարստություն ձեռք բերեմ, նոր տուն ձեռք բերեմ, ինձ հինը պետք չի, ինձ հինը հիասթափացրել է, ինձ հինը ցավացրել է, ինձ հինը դառնություն ա բերել, ինձ հինը կյանքս կոտրել է, ջարդել է, կյանքս ավիրել է, սևի ա բերել, հինը ոչ մի լավ բան չկա, հնի մեջ ապրել եմ տարիներով եւ հասկացել եմ, որ ոչ մի լավ բան չկա, դրա համար ուրախությունով գնում եմ, գիտես ինչի համար է ուրախությունս, որովհետեւ գիտեմ հաստատ, որ սա գանձ է, գիտեմ հաստատ, որ սա հարստություն է, այ երբ որ դու հասկանում ես, որ Տերը քեզ համար իրոք հարստություն է, դու ուրախությունով ես հրաժարվում ամեն ինչից, տո ծխելն էլ, տո խմելն էլ, տո քֆուր տալն էլ, տո գողությունն էլ, տո լևի գնալն էլ, տո սա ամեն ինչը մի կողմ եմ դնում, հանուն նրա, որ ունենամ այս գանձը, եթե իրոք քեզ համար սա գանձ է, եթե սա քեզ համար տունիկ է, ուղղակի եկեղեցի գալ գնալ, պրիկոլն է, շատ հետաքրքիր է, շատ լավ դոսուկ է, Կիրակի օրը դե պետք է միտեղ գնաս, ես գալիս եմ ըստի, որ հանգարց մարդիկ ասեն ուր ես գնում, ասեմ եկեղեցի, ասեն օ, այս ինչ բարեպաշտ մարդ է, շատ լավ է, օքեյ է, ուրախությունով գնաց, որովհետև գիտեր իրան ինչ է սպասում, այսօր ինչի համար չենք մենք ուրախ, որովհետև մենք այդքան էլ վստահ չենք, որ մեզ լավ բան է սպասում, որովհետև մենք մտածում ենք, ահա, Փաշինյանը ընտրվեց, ոչ մի լավ բան չի լինի, ռակետներ են թռնում մեր տների վրով, ոչ մի լավ բան չի լինի, ասում են հեսա բենզին չի լինելու, ոչ մի լավ բան չի լինի, ասում են, որ հեսա սանկցիաներ են անելու, էլ Հայաստան չեն գնալու գանք, էլ ոչ մի հաճույք չի լինել, ոչ մի լավ բան չի լինի, իսկ Աստվածաշունչը ասում է, ես ունեմ ապագա քեզ համար, ես ունեմ ապագա քեզ համար, ես կարող եմ քո ապագան ապահովել, Աստվածաշունչն ասում է 1000 հոգի քո աջ կողմից, 10,000 կվնասվեն քո ձախ կողմից, լիքը խնդիրներ կտեսնես, ռակետներ եւ բեսպիլոտնիկներ, ինչեր ասես կգան, կգնան, զարհուրելի, լա կարդացեք 91 Սաղմոսը, ինչ բեսպիլոտնիկ, ինչ ասես ընդի ասում է, էլ ցերեկվա յազվա, էլ գիշերվա յազվա, էլ անակոնդա, էլ չգիտեմ ինչեր ասես, լա որ կարդակ վախներդ կգա, չեք էլ ուզի ապրեք, ասում է ինչ ասես կլինի 91 Սաղմոսի մեջ, բայց ասում է քեզ եւ քո բնակարանին չարիք չի դիպչի, որովհետեւ դու ընտրեցիր վստահել Տիրոջը, որովհետեւ դու որոշում կայացրեցիր ոչ թե ականջդ տաս հեռուստացույցին, այլ ականջդ տաս Աստվածաշնչին, դրա համար ես քեզ կօրհնեմ, որ դու որոշեցիր քո ականջը, քո ուշքը, քո ուշադրությունը դարձնել Աստվածաշնչին, իրական գանձին, որը դու ունես, որը իսկապես կարա քեզ ուրախացնի, իսկապես կարա քո կյանքդ ապահովի ու քո բոլոր խնդիրների լուծումը տալ, փառք մեր Տիրոջը։